Plus Prime Residence Երևանի նոր կենտրոնը։ Հիմա հաջորդ խնդիրը միջին նորոգման հետ կապված, մենք այսօր բայց հիմա ստիպված պետք է միջև տարվա վերջ գնամ իմ աչքով տեսնեմ Բայանդորի ճանապարհն եղել է թե չէ։ Հաջորդ խնդիրը, որի մասին ուզում եմ խոսել, ես այսօր հետաքրքրվեցի պարոն Սանոսյանին, այս ցանկում ինչի ոսկեպար բաղանից հատվածը չկա, որտեղ նույնպես պիտի միջին նորոգում անեինք, ասցիք, որ դա նախորդ նիստով ոնց որ թե հատկացրել ենք, և այստեղ ինչով է կարևոր այդ ճանապարհը, պարոն Սանոսյանից դա արված է արդեն, պարոն Մարսպետ արված է արդեն։ Այլ ընթացքի մեջ։ Ընթացքի մեջ է, պարոն Վարչապետ։ Ավելի լավ է հնչում։ Երեկ եմ եղել, դրա համար վստահ ասում եմ։ Հա, այդ ճանապարհը ինչով է կարևոր, որ սահմանազատումից առաջ ըստ էության կամ չի օգտագործվել, կամ շատ քիչ է օգտագործվել, և հիմա մենք նորոգում ենք ու շատ կարևոր ճանապարհ է, բայց ես սա ընդհանեն առիթ ուզում եմ օգտագործել, որ հասկանամ երեք ազգային ժողովում խոսք գնաց կամ նախորդ օրը, ու ինչ ինձ համար շատ զարմանալի էր, որ Կիրանցի հատվածից անասունները սահմանը անցնում են, ճիշտ ասած ես լավ չհասկացա, որ դա ինչպես կարող է տեղի ունենալ, կամ դա կարող է տեղի ունենալ միայն սահմանի այն հատվածում, որը դեռ այդ սահմանային ենթակառուցվածքով կահավորված չի։ Պարոն Մարսպետ, սրա հետ կապված ինչ ինֆորմացիա կարող, այսինքն տենց ինչ-որ խնդիր կա, խնդիրա ծագել կամ ծագում ենտեղ։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ուրեմն սահմանազատումից հետո միջև սահմանի վերջնական կահավորումը, այսինքն Փշավարի անցկացում մի քանի նմանատիպ դեպք ենք ունեցել, և բոլոր դեպքերում խոշոր եղջերավոր կենդանիները հետ են վերադարձվել, այսինքն սա հատուկ ժողովրդի կողմից ուշադրության կենտրոնում չի, որովհետև բոլոր դեպքերը դրական լուծում են ստացել։ Չէ, բայց դեպքը եղել է, դրական լուծում է ստացել, դա լավ պատասխան չի։ Այսինքն ոնց կարա կենդանին Փշալարի վրայով անցնի, չի՞։ Ես շեշտեցի, պարոն Վարչապետ, մինչև Փշալար անցկացնելը, մինչև վերջնական կահավորումը։ Դե այնտեղ կահավորման աշխատանքները, պարոն Ավազյան, դեռ ընթացքի մեջ են, չէ՞, չեն ավարտվել։ Պարոն Վարչապետ, կահավորման աշխատանքները ընթացքի մեջ են, վերջնական չենք ավարտել, իսկ այդ անասունների անցումը տեղի ունեցել մինչև Փշալարերի տեղադրելու պահը։ Դրանից հետո որևէ դեպք չենք ունեցել։ Ես ուզում եմ ասել, որ դա այն հատվածներում, սահմանազատման հատվածներում, որտեղ Փշալար կա, դա պարզապես բացառվում է, չի կարա դա անհնար է, իհարկե։ Չի կարա դիպիսի բան տեղ ունենա։ Իհարկե չսահմանազատված հատվածներով տեսականորեն կարող է նման բան տեղ ունենա, և նախկինում էլ տեղի ունեցել, նույնիսկ եղել է, որ կենդանիներ անցել լևականների վրա են պայթել, և այլն, և այդպես շարունակ, բայց իհարկե սահմանազատված հատվածներում, որտեղ կահավորված է, դա ուղղակի բացառվում է, չի կարող այդպիսի բան լինել, այնպես որ մեր են հարգելի գյուղացիները, ովքեր որոշել են հեռադիտակների վրա փող ծախսել, կարծում եմ այս պարագայում դա անելը այդքան էլ իմաստ չունի, կարելի ավելի նպատակահարմար ծախսել այդ գումարը, չնայած ամեն մեկը իրավունք ունի իր գումարը ծախսել այնպես, ինչպես ինքը ցանկանում է։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգ հետո կխոսենք, օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։